Thank you, Mr. Speaker. Զինված ուժերի նախարար Ջեյմս Հեփին պետք չէ շփոթել Միացյալ Թագավորության Պաշտպանության նախարար Բեն Ուոլիսի հետ, որը միջազգային հանրության հիշողության մեջ մնաց որպես ռուս պրանկերների զոհը դարձած խայտառակ պատմության հերոս։ Հեփին ավելի քիչ է երևում հանրությանը, այցի է գնում շատ հազվադեպ և քննարկում է այնպիսի հարցեր, որոնք սովորաբար հեռախոսով չեն քննարկվում։ Բրիտանական զինված ուժերի որևէ նախարար մինչև այդ երբեք Բաքու չէր այցելել, չնայած Ադրբեջանի և Միացյալ Թագավորության քաղաքական ու տնտեսական սերտ հարաբերություններին և այս երկրում խիստ արտահայտված բրիտանական տնտեսական շահերին։ Ինչպես Ադրբեջանի գործող նախագահ Իլհամ Ալիևը, այնպես էլ նրա հայրը հանգուցյալ Հեյդար Ալիևը պաշտոնական այցեր են կատարել Մեծ Բրիտանիա, հանդիպել ու բանակցություններ վարել վարչապետեր Թոնի Բլեերի, Ջոն Մեյջորի, Գորդոն Բրաունի հետ։ Բաքու այցելել է Բրիտանիայի Եվրոպական հարցերով նախարարը։ Բրիտանական կղզիներում Ադրբեջանը ֆինանսավորում է բրիտանա-ադրբեջանական տարատեսակ անվանումների ներքո 6 լոբիստական խմբակների գործունեությունը։ Ադրբեջանա-բրիտանական տնտեսական հարաբերությունների խորությունը հասկանալու համար բավական է դիտարկել նրանց նավթագազային խոշոր ծրագրերը։ Խորհրդային միության կազմից դուրս գալուց հետո անգլիացիները վերականգնեցին իրենց տնտեսական հետաքրքրությունները Բաքվում, որտեղ նրանք իրենց բուրըն գործունեությունը սկսել էին դեռ մեկ դար առաջ, 19-20 դարերի սահմանագծին, երբ Գալուստ Գյուլբենկյանը Բաքուն էր մատնացույցանում խոշոր ընկերություններին որպես խոշոր նավթի աղբյուրի։ 20-րդ դարի սկզբին արդեն Մեծ Բրիտանիայի կերոսինի պահանջարկի կեսը ապահովում էր Բաքուն։ Այստեղ շահեր ունեցող Բրիտանիան իր զորաջոկատը Բաքու ուղարկեց 1918-ին և մի պահ իր վերահսկողության տակ վերցրեց Ապշերոնը։ Այդ ժամանակ Բաքու էր արշավում նաև առաջին համաշխարհային պատերազմում խորտակիչ հարված ստացած Օսմանյան կասրության բեկորներից ոտքի կանգնող թուրքական նոր պետության մի քանի բանակային զորամիավորումներից ձևավորված իսլամական բանակը։ Սրա հրամանատարներ տխրահարչակ Էնվեր Փաշայի մորեղբայր Խալիլի և Նուրիի խղճին են Բաքվի և Շուշիի հայերի կոտորածները, որոնք նրանք կազմակերպեցին տեղացի մուսուլմանների հետագայում ադրբեջանցի հորջորջվածների ձեռքերով։ Ըստ խորհրդային պատմագիտության անգլիական զորքերի խղճին էլ 1917-18 թվականներին Բաքվում իշխանությունն իր ձեռքը վերցրած Ստեփան Շահումյանի և նրա կոմիսարների, այսինքն նախարարների սպանությունն է։ Նշենք, որ թեև բոլշևիկ Շահումյանը ձևավորել էր բազմազգ կառավարություն, սակայն նրա նախարարների մեծ մասը հայեր էին, իսկ նրա ռազմական հենարանը դաշնակցական մարտունակ ժոկատները։ 1994-ին Բաքվի Գյուլիստան պալատում կնքվեց դարի պայմանագիրը անգլիական բրիթիշ պետրոլիում և ռամկո ընկերությունների և Ադրբեջանի միջև Բաքվի նավթահանքերի շահագործման մասին։ Տարբեր տվյալներով Ադրբեջանի բաժինն իր նավթային վաճառքի եկամտից 11.6% էր, պայմանագիրը կնքվել էր 30 տարով, սակայն 23 տարի անց 2017-ին կնքվեց ևս 1 դարի պայմանագիր Ադրբեջանի պետական նավթային ընկերության Սոկարի և 11 միջազգային ընկերությունների միջև, որոնցում առաջատարը դարձյալ բրիթիշ պետրոլիումն էր։ Այս անգամ Ադրբեջանի մասնաբաժինը հասավ 25%-ի։ Հեփի օրակարգում էին պաշտպանական ոլորտում գործակցության ընդդայնումը, որի տակ կարելի է պատկերացնել ինչ ասես, զենքի մատակարարումից մինչև հակառուսական ու հակաիրանական գաղտնի ծրագրեր։ Հեփի գլխավորած գերատեսչությունն ի դեպ համակարգում է նաև Բրիտանիայի ռազմարդյունաբերական ոլորտը։ Թագավորության զինված ուժերի նախարարը, որն ակնհայտորեն չէր կարող նույնիսկ ինտերնետային փակ ու պաշտպանված կապով շոշափել այս թեմաները, վստահաբար Ալիևի հետ քննարկել է նաև Եվրոպային գազով օգնելու և ռուսական գազից ազատազրկ հարցը։ Բանն այն է, որ Բաքու ջեյհանով ու միջերկրականով Եվրոպա հասնող նավթի կամ տրանս-անատոլիական գազատարով հասնող գազի մատակարարման ծավալները մեծացնելու գործում Լոնդոնը չէր կարող նախաձեռնությունը զիջել Բրյուսելին, և այս հարցում ունի ոչ միայն իր շահերը, այլև իր հաշվարկներն ու մութ ծրագրերը։ 100 միլիարդ խորանարդ մետր ռուսական գազից ազատվելու հաշվարկում Եվրոպան հույսը դնում է ադրբեջանական 30 միլիարդ խորանարդ մետրի և քաթարից ակնկալվող նույնքան գազի վրա։ Միացյալ Նահանգները խոստացել է ապահովել 16 միլիարդ խորանարդ մետր, և այս ֆոնին Մոսկվայի համար հատկապես ծանր է Բաքվի պահվածքը, որի հետ ընդամենը 1 ամիս առաջ էր դաշնակցային հարաբերությունների մասին պայմանագիր ստորագրել։ Մեզ համար հատկապես ուշագրավ են Հեփի Ալիև բանակցության վերջին կետերը, Հայաստանի հետ չկարգավորված հարցերն ու
խաղաղության պայմանագրի ընթացքը, ինչպես նաև ականաձերծման ոլորտում գործակցությունը։ Նկատենք, որ հայ-ադրբեջանական խնդիրը Լոնդոնը քննարկում է ամբողջովին շրջանցելով ու անտեսելով պաշտոնական Երևանին, որի հետ հեռախոսազանգ չի եղել, որևէ հաղորդագրություն չի եղել, որ այս օրերին Միացյալ Թագավորության դեսպանն օրինակ այցելել է վարչապետ Փաշինյանին կամ արտգործնախարար Միրզոյանին։ Բացի այդ, միջազգային մամուլում քիչ չեն վերլուծությունները, որ Էրդողանի հավակնությունների եւ նրա այսպես կոչված Մեծ Թուրանի գաղափարի կրակին մեթոդիկ յուղ է լցնում հենց բրիտանական կառավարությունը, որը մեծապես շահագրգռված է նաև այսպես կոչված Զանգեզուրի միջանցքի կենսագործումն արագացնելու հարցում։